Երեկոյան ուղիղ 5:30-ին ցոցարարները բեռնատարներով փակեցին Բաղրամյան պողոտան։ Նրանք պահանջում են, որ Հայաստանի իշխանությունը զբաղվի գերության մեջ ընկած զինծառայողներին վերադարձնելու խնդրով, կամ հեռանա և ուրիշ իշխանություն գա ու զբաղվի այդ հարցով։ Մինչև փողոց փակելը անհնազանդության ակցիաները անցկացնելու կոչ արեց Դվին հյուրանոցի սեփականատեր Արտակ Թովմասյանը, որը նոր կուսակցություն ստեղծելու ու քաղաքականություն մտնելու հայտեր ներկայացրել բոլորովին վերջերս։ Բաղրամյան պողոտան փակած քաղաքացիները հայտարարեցին, որ իրենք ոչ թե բողոքի ակցիա են իրականացնում, այլ տեղեկատվական ակցիա։ Սա քաղաքական ակցիա չի, ոչ թե ինչ-որ մի հատ կուսակցական։ Մենք գործ ունենք ոչ մեկի հետ, ոչ 17 կուսակցություն, ոչ 20, ոչ մեկի հետ։ Մենք անձամբ մեր ծնողների պահանջն է։ Մենք հասկանանք, ունենք պետություն, թե չունենք, քանի որ 45 օրից ավել ես գտնվում եմ Ղարաբաղում, մասնակցել եմ որոնողական աշխատանքներին, որոնք թերահավատորեն մոտենում այդ հարցին։ Մեր գերեվարվածներն են առաջնահերթ, մեր անհետ կորած երեխեքն են, դեր երեխեք կան, որոնք հլը ընդեղ, ժողովուրդ ջան, ձները արդեն զունատիրում, այդ երեխեքը չգիտենք որտեղ, ինչ պայմաններում են քայլում։ Քիչ հետո ոստիկանության ուժերը եկան Բաղրամյան պողոտա, բողոքի ակցիայի մասնակիցների ու խցանման մեջ հայտնված վարորդների միջև վիճաբանություն սկսվեց։ Ոստիկաններից մեկը ավելի ուշ նստեց փողոցը փակած բեռնատարի ղեկին, գործարկեց, որպեսզի այն դուրս բերի փողոցի երթևեկելի գոտուց։ Սա ավելի բորբոքեց ակցիայի մասնակիցներին, որոնք փակեցին բեռնատարի դիմացը և թույլ չտվեցին մեքենան տեղից շարժել։ Այդ ընթացքում հայրենիքի փրկության շարժումը կենտրոնի փողոցներն էր փակում։ Նրանք փողոցներ փակելու իրենց ակցիան սկսեցին Տիգրանմեծ պողոտայից, այնուհետև անցան Նալբանդյան և Ամիրյան փողոցներ և վերջում հասան Հանրապետության հրապարակ, որտեղից ոստիկանությունը սկսեց բերման ենթարկել բողոքի ակցիայի մասնակիցներին։ Հանրապետության հրապարակում երրորդ օրն է հայրենիքի փրկության շարժումը նստացույց է անում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Այս գիշեր ևս նրանք կմնան Հանրապետության հրապարակում։ Զորափարոյան, ժամը լրատվական։